Mehrzahl. Նախ ուզում եմ ամբողջ սրտով ողջունել այսպիսի միջոցառման անցկացումը եւ գնահատել բոլոր կազմակերպիչներին, միևնույն ժամանակ ընդգծելով, որ թե ինձ համար, թե վստահ եմ յուրաքանչյուրիդ համար, սա քաղցրադառն կամ դառնաքաղցր միջոցառումը, ինչպես երեք, ինչպես նախորդ օրը, եւ այսօր այլ ձևաչափով, այդուհանդերձ, այն իր մեջ ամբողջությամբ եւ դառնություն ունի եւ քաղցրություն ունի։ Քաղցրություն ունի հիշելու առումով, անդրադարձ կատարելու առումով եւ վերստին մեր կամքը բրկելու առումով, դառնություն ունի, որովհետեւ մենք կանգնած ենք կորստյան իրականության մեջ։ Անկախ քաղաքական վերլուծություններից, մոտեցումներից, ըմբռնումներից, ռեալիստական կամ ոչ ռեալիստական ընկալումներից, մենք բոլորով գտնվում ենք կորստյան իրականության մեջ այս պահին։ Եվ դա քաղաքական գործիչների համար չգիտեմ ինչպիսի վերագրում, վերնագրում եւ ձևակերպում ունի, ինձ համար որոշակիորեն մեղքի պատճառով տեղի ունեցած իրականությունը։ Եվ ես հավատում եմ, որ այս միջոցառումները նաև ուղղված են ինքնամաքրվելու եւ այդ մեղքը սրբագրելու եւ այդպիսով հաղթանակներ կերտելու տեսիլքին։ Եվ մի քանի օր առաջ խոսել եմ այդ մասին, հիմա էլ մեկ նախադասությամբ կանդրադառնամ, որ ինձ համար ոչ թե հիշատակելու պարզապես առիթը, այլ ինչպես ասեցի, հիշեցնելու, նախ ինքներս մեզ եւ ապա պատգամ ուղղելու աշխարհին։ Ցավոք նաեւ մենք կոչված ենք անդրադառնալու այն կործանարար ընթացքին, որը պարզապես մի կետով չէ սահմանափակված, չի դադարել եւ շարունակում է աղետալի հանգրվաններ արցանագրել։ Եվ ընթացս փորձ է արվում նաեւ ապագայից զրկել, բացառել պայքարի հնարավորությունը, վերացնել պայքարի բոլոր հիմքերը։ Այդ աշխատանքին առավելապես լծված է Հայաստանի Հանրապետության այսպես կոչված իշխանությունը իր գլխավորով, եւ մենք ուղղակիորեն մտածում ենք, թե ինչպես կարելի է պատահականություն անվանել սեպտեմբերի 2-ից ընդամենը 2 օր առաջ կայացած ասուլիսը եւ հնչեցված անընդունելի, իսկ եթե ավելի պարզ ասենք, Ադրբեջանի շահերից բխող թեզերը։ Ես առիթ ունեցել եմ այս բոլորին անդրադառնալու, սակայն միևնույն ժամանակ ցանկանում եմ դրանցից ընդամենը մի քանիսին շատ արագ անդրադառնալ, որովհետև այդ արցանագրումները կատարելը չափազանց կարևոր են։ Ինչպես ասացի, Հայաստանի վարչապետի աթոռն զբաղեցնողը իր խոսքում որևէ կերպ չի անդրադառնում արցախցիների վերադարձի խնդրին, եւ այդ հարցում իր պատկերացումն է ներկայացնում, եւ ընդհակառակը նույնիսկ հանրությանը ուղերձները հղում այն կերպով, ինչպես որոշ մարդիկ պատկերացնում են այդ վերադարձը, համարելով այն անիրատեսական։ Սրանից առավել կազմականդող, կազմալուծող արցախահայության իրավունքների համար պայքարը ուղղակիորեն մեծ հարվածի տակ դնող էլ ինչ կարող էր լինել։ Նույնիսկ Ադրբեջանը ինչ որ ձևականությունների ներքո դարձյալ խոսում է վերադարձի մասին, եւ այն չի բացառում։ Իսկ այս
աթորը զբաղեցնողը խոսում է միայն նման ձևակերպումներից, նույնիսկ նման ձևակերպումներից հրաժարվելու մասին։ Ավելին, տեսնում ենք զրո պատասխանատվություն, տեսնում ենք օրակարգի բացակայություն, նույն վերադարձի խնդրի հետ կապված, որը մեղմ ասած անընդունելի է։ Երկրորդ, անդրադառնում է և արդյունավետ է համարում այսպես կոչված բանակցությունների, որոնք գոյություն չունեն, երկողմ ձևաչափը, այն համարելով ավելի արդյունավետ, քան միջնորդներով բանակցությունները։ Պարզ հարց է առաջանում. Ինչ հիմքեր կան դրանք արդյունավետ համարելու։ Եթե այդպիսի կան, մենք ինչու ենք այս վիճակում գտնվում։ Պարզ տրամաբանությունը հուշում է, որ երևի այս երկողմ նոր ձևաչափը շատ հիշեցնում է իր պատվերի ընդունման և իրականացման գործընթացը առանց վկաների։ Որևէ այլ տրամաբանության ներքո սա ընկալելի չէ։ Հաստացին նա հերթական անգամ ցույց տվեց, որ պատասխանատվության զգացում բացարձակ չունի իր սահմանադրական պարտավորությունների կատարման նկատմամբ, ինչպես նաև զրո սուբյեկտայնություն։ Եվ վերջապես, դեռևս շատ տպանցիկ, բայց ուզում եմ անդրադառնալ նաև երեք հրապարակված Ադրբեջանի և Հայաստանի սահմանազատման հանձնաժողովների ստորագրած կանոնակարգին։ Այդ փաստաթուղթն այն տեսքով, որով հրապարակվել է, ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ այն, ինչ կատարվեց Տավուշում, որևէ կապ և առնչություն չուներ, ինչպես բազմիցս նշել ենք, սահմանազատման և սահմանագծման աշխատանքների հետ։ Դա պարզապես միակողմանի հայրենիքի հանձնում էր։ Տեսեք, այսօր ադրբեջանական զինուժը գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսօր այդ իրավիճակում ստորագրվում է կանոնակարգ, իսկ Տավուշում զիջումներն արվել են անգամ մինչև այդ կանոնակարգի ստորագրումը, որը ինքնին վկայում է, որ սա հակասահմանադրական և հակաօրինական հանցանք է։ Հասկանալի է մեզ համար, որ տրամաբանություն չկա։ Ավելին, խորհուրդ կտամ կարդալ այդ հրապարակված կանոնակարգի 4-րդ հոդվածը և փորձել այն մտովի պատկերացնել Տավուշում տեղի ունեցածով։ Արդյոք որևէ առնչություն կա այդ բոլորի միջև։ Երկրորդ կարևոր խնդիրը, փաստաթղթի նախաբանում նշվում է, որ առաջնորդվելու են Ալմաաթայի հռչակագրով, բայց հերթական անգամ դրան հաջորդում է արտահայտություն, որ եթե հետագայում միջպետական համաձայնագրով նախատեսվեն այլ կարգավորումներ, ապա նշյալ սկզբունքը կհամապատասխանեցվի այդ համաձայնագրով սահմանված սկզբունքներին։ Արդյոք հարց չի առաջանում, թե որ կողմն է այս վերապահումը կատարում, որ կողմն է, որ լիարժեք չի հենվում թեպետ և մեզ համար անընդունելի Ալմաաթայի հռչակագրի վրա, իրեն խուսանավելու հնարավորություն թողնելով, և որ կողմն է պատրաստ ժամ առաջ փաստաթուղթ ստորագրել։ Ես ցանկանում եմ, որ մենք հասկանանք բանակցային նախաբեմում պատրաստվող արավիրքների շարքը, հասկանանք դավադրությունների չընդհատվող այս ամբողջ շղթան։ Այս ամենը վառ ապացույցն է նրա, որ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունն այսօր կամակատարը դարձել Ադրբեջանի և Թուրքիային, գուցե նաև այլ կողմերի, նրանց ցանկությունների հլու հնազանդ կատարածուն լինելով ի հաշիվ մեր ազգային և պետական շահերի։ Վերջում ևս մեկ հարց, իսկ այդ ինչպես է պատահել, որ այսքան ընթացքից հետո, այդքան փաստաթղթերից հետո հենց միայն այս փաստաթուղթը դարձավ սահմանադրական դատարանով անցնելու և ազգային ժողովով վավերացվելու
կարիք ունեցող փաստաթուղթ։ Եվ կարծում եմ արժե մտածել այս մասին։ Վերջում ուզում եմ առից օգտվել եւ այստեղ հավաքված մեր շատ սիրելի հայրենակիցներին, որոնց շատերին տեսել եւ տեսնում եմ սրբազան պայքարի մեջ ներգրաված, մեր շնորհակալությունը հայտնել եւ միևնույն ժամանակ վստահեցնել։ Ի հեճուկս բոլոր նրանց կլինեմ պայքարի միջից, կամ կլինեմ պայքարի կողքից, կամ կլինեմ պայքարի վերևից, կամ որևէ այլ կերպից ու տեղից, ուզում եմ պարզապես ասել, որ այս պայքարը չի ծնվել մեռնելու համար։ Այն շարունակվում է, շարունակվելու է, եւ ինչպես սահմանել ենք, հասնելու է ճշմարտության հաղթանակի։ Եվ դրանում դուք բոլորդ ձեր կարևոր դերակատարությունն ունեցել եք եւ շարունակում եք ունենալ։ Աստված ողորթնի Հայաստանի Հանրապետությունը, Աստված օրհնի այնքան մեզ արժանի դարձնի, որ կարողանանք նույնությամբ կրկնել մեզ, որ կարողանանք վերադարձնել մեր Արցախ հայրենիքը եւ միևնույն ժամանակ մեր կյանքից չբացակայեն մեր իսկ ձեռքերով ստեղծվող հաղթանակները, որոնք ոչ թե մսխվելու, այլ մեզ վերստին զորացնելու եւ ազգերի շքերթի մեջ մեր տեղը վերստին գրավելու կոչում ունեն։ Աստված զորացնի բոլորին։ Շնորհակալություն սրբազան հայր, ուրեմն անցնում ենք մեր աշխատանքների արդեն լարային մասին։